2018-ին մենք ընտրեցինք անամոթին, գլխին դուխով հոգու մեջ վախ դարձավ նա վարչապետ ավաղ, գոռում էր, որ հետ կբերի թալանը այս տարիների, մենք ինչ ունենք ու ինչ ստացանք, բոլորս դժոխքով անցանք։ Ունենք Արցախ, ունենք պատիվ, հիմա ունենք սրտիկ անթիվ, ունենք բանակ, զինվոր ամուր, հիմա անծայր եռաբլուր, ունենք հերոս, ունենք նամուս, հիմա լավ եփած կուկուռուզ, ոսոխը չէր գալիս ուշքի, հիմա թարմ ձեթով պերաշկի, ունենք երկու բանակ հաղթած, հիմա արցախցիներ գաղթած, ունենք Տավուշ լավ պաշտպանված, հիմա պատով կիսած Կիրանց, ունենք ուժեղ երկրապաններ, հիմա գրաված սահմաններ, թուրքին պահանջ ունենք դրած, հիմա էլ մերժված կոտորած, ունենք աշխարհի մեջ հարգանք, հիմա 15 միլիարդի պարտք, ունենք ֆուտբոլ, ունենք շախմատ, հիմա մեծ սուջուխ երկու հատ, ունենք հավատք, ունենք Աստված, հիմա սրբազաններ նստած, ունենք Սփյուռքում հզոր հայեր, հիմա Բաքվում հայ գերիներ, ունենք պաշտոնյաներ ունակ, հիմա թքող ԱԺ խոսնակ, ունենք երկիրն առաջ տանող, հիմա հղի կնոջ սպանող, ունենք երկիր ծաղկող պարտեզ, հիմա կրծած դոշի քարտեզ, ունենք դուխով քայլող չալո, հիմա դհոլ խփող ցիլո։ 2018-ին ընտրվեց մայիսի 8-ին, մեզ 8 տարի տվեց պատին, կամ քանդվող նոր ասֆալտին, խաբեց ազգին, շրջապատին, մեկին շպրտեցին գետնին, մեկին սպանին հենց իր դատին, միայն դուր գա այդ տգետին, 8-ին եկավ և 8 տարի, սկսվեց շքերթը մահերի, ու որ շրջան այդ ութերի չդառնա վերջը հայերի, այս տարվա հունիսի 8-ին պիտի ստանա նա մռութին, գնա դեպի անհայտնություն, ութն էլ դառնա հավերժություն։ Մասնակցեք ընտրություններին, չդառնանք էս ցիլոյի գերին, կամ մենք կունենանք երկիր խաշած կարտոշկա, կամ էլ Հայաստան ու ապագա։